Հայաստանի ազգային հավաքականի և Ռուսաստանի չեմպիոն Կրասնոդարի 25-ամյա կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը կարող է տեղափոխվել հռոմեական Լացիո, հայտնում են իտալական մի շարք լրատվամիջոցներ։ Հեղինակավոր ինսայդեր Ֆաբրիցիո Ռոմանոն գրել է, որ Լացիոյի ֆրանսիացի կիսապաշտպան Մատեո Գենդուզին կտեղափոխվի թուրքական Ֆեներբախչե։ Հայտնում են, որ Հայաստանի հավաքականի ավագը նրան փոխարինելու գլխավոր հավակնորդն է։ Հռոմեական ակումբը դիտարկում է նաև Միլանի անգլիացի կիսապաշտպան Ռուբեն Լոֆտուս-Շիկի տարբերակը։ Ի տարբերություն հայ կիսապաշտպանի, Լոֆտուս-Շիկը ավելի մեծ աշխատավարձ կպահանջի։ Հաշվի առնելով իրավիճակը, իտալական լրատվամիջոցներն ավելի հավանական են համարում Սպերցյանի տրանսֆերը։